1922 յետ կայացած նոր պատմական ժամանակ մը գպացվի բարեգործականի գործունեության մեջ եւ 22-ը մինչեւ 37 թվականը, այսինքն մոտավորապես 15 դարվա ընթացքին այսպես պատմական ժամանակաշրջանն է, ուր գտեսնենք բարեգործականը գաղամագործակցի սովետական Հայաստանի հետ։ Նախ պատմական կոնտեքստը պետք է քննել, այդ վայրերը, որոնք նախաբեսը գործվեին, որ պիտի լայն Վորֆերու կամ քաղաքական հայերու բնակեցման վայրերը, Բոլիսը, Գիլիգյան, այլևս գոյություն չունին, այլևս բարբված է, կամ եթե բարբված չէ, բայց անցած են Քեմալական Նոր Թուրքիո իշխանություններուն ցերքին դակ, եւ այնտեղ բարեգործականը եւ ընդհանրապես հայությունը այսպես մարդասիրական կամ քաղաքտականական կորզնություն վարելու հնարավորություններ փնավ չունի այլևս։ Եվ այս պայմաններում մեջ գա մեկ հերանգար, կոնե այդպես գտեսնային բարեգործականի այդ ժամանակվա ղեկավարները եւ ադիգա խորհրդային Հայաստաններ։ Հույս կա, որ հայության այդ քաղաքտական մնացած հատվածը, զանգվածը, որբերը պիտի փոխադրվին եւ պիտի փնագեցվին խորհրդային Հայաստանի մեջ։ Բարեգործականի ղեկավարները խորհրդային Հայաստանը կհամարեին այն վայրը, ուր հայությունը գրնար աբահով ծևով ապրիլ, կոյադևել իբրև հայկական մշակույթ, հայկական ինքնություն, եւ աշխարհան կսկսին դանի լրջորեն այսպես նախաձեռնություններ կսկսին առնել խորհրդային Հայաստանի վարիչներուն հետ գաբի մեջ մտնելու, եւ այս փնագեցման ձեռագիրը եւ նաեւ դնդեսական զարգացումի ձեռագիրը առաջ տանելու համար։ Առաջին կարևորագույն բանակցությունները դեղի գունանան Միքայել Բաբաջանյանի ջամփով։ Միքայել Բաբաջանյանը ինքը անդամ էր բարեգործականի այդ ժամանակվա գետրոնական վարչության, բայց նույն ժամանակ նախաբես եղած էր Ռուսիո դումայի անդամ, այսինքն Ռուսիո խորհրդարանի անդամ, մինչև որ բոլշևիկները իշխանություն ցերկ կառնեն։ Միքայել Բաբաջանյանը ինքը կգրգռվի Փարիզի բարեգործական գետրոնին կողմը, Երևան, որովհետև այնտեղ բանակցություններուն ստի սովետական Հայաստանի ղեկավարներու հետ, եւ գվերատարնա, եւ այդ իր դերակիրներուն ջամփով ծևով մը գմշակվի նաև այդ աբակա կորդնությունը, որ բարեգործականը պիտի դաներ խորհրդային Հայաստանի մեջ։ Գլխավոր հարցերը մեկը որբերուն հարցերն էին, թե այս որբերուն աբական ինչ պիտի լինի, այս որբերը ուր պիտի հաստատվին վերջին հաշվով։ Եվ առաջին կարևորագույն քայլը, որ գառնեն, այսինքն շոշափելի քայլը, որ գառնեն, Երուսաղեմի մեջ գտնվող, բայց նաև Հալեբի մեջ գտնվող բարեգործականի որբանոցներու չափահաս կամ չափահաս դարիքի մոդիկ որբերու դեղափոխումն է Երևան։ Եվ նույնքան մտահոգություն ուներ այդ հազարավոր, դասնյակ հազարավոր քաղաքտականները, որոնք նույնպես հաստատված էին Հալեբի մեջ, Բերութի մեջ, Հունաստանի մեջ, եւ ծրագիրները մեկը ուրեմն այդ 20-ականներու կոնտեքստի մեջ զանոնք դեղափոխել էր խորհրդային Հայաստան։ Ուրեմն ահա բազիկ այս պայմաններում մեջ է, որ առաջին քայլերը կառնվին, առաջին շփումները կստեղծվին խորհրդային Հայաստանի ղեկավարներուն հետ այսպիսի ծրագիրներ իրականացնելու համար։ Նպատակը ոչ միայն հայությունը դեղափոխել էր, այլև մասնակցել էր խորհրդային Հայաստանի շինարարական ադվերագանտնուղական աշխատանքներուն, եւ իսկապես շատ լուրջ մասնակցություն կբերեն, եւ նա 20-ական թվականներուն է, որ տարբեր բնույթի գործունեություններ զարգանեն, հատկապես շինարարական գործունեություններ, շենքեր գշինվին, հիվանդանոցներ գշինվին, ագնապուժարան գշինվի բարեգործական նախաձեռնությամբ Երևանի մեջ, բայց մեծակույն ծրագիրը, որ այդ ժամանակ կմշակվի, ամբողջ թաղամասի մը շինություններ։ Ծրագիրը կպահանար Երևանի հարավ արևելքը գտնվող Նուբարաշեն թաղամասը գառուցելու մեջ, բարեգործականը մեծ քանակությամբ նյութական օժանդակություն գպերը այս ծրագիրը իրականացնելու համար։ Ձերակիրը, բայց առաջին իսկ բահեն գսկացվեր, որքան դժվարություններով, որքան արկետներով գփախի սովետական գողմեն։ Օրինակ, բարձ մարամասնությունը Նուբարաշեն անունը, որ նախաբես որոշված անունը պիտի լարա թաղամասին, ի հիշադակ Բողոս Նուբարի, հանգարց կդեղագացնեն սովետական վարիչները, որ այս անունը ամենևին հագարակ է սովետական ըմբռնումներուն կաղապարախոսության, ուրեմն այդ անունը մենք չենք կնար ընդունիլ որպես վերջնական անվանում այդ թաղամասին։ Բողոս Նուբարը ինքը միջամտե և գսե վնաս չունի, այսին անունը կարևոր չէ, կարևորը թաղամասին կառուցումն է, ինչ անուն ընկուզեն թող տնեն, մենք պիտի շարունակենք կառուցումը այս թաղամասին։ Բարեգործականի և խորհրդային Հայաստանի միջև համագործակցությունը դեղի ունեցած է այնպիսի պայմաններում մեջ, ուր իսկապես գոյություն ունեին նաև քաղաքապարական դարագարձություններ։
այսին մեկ կողմը քոյություն ունի այսպես բոլշևիկյան վարչագարկը, համայնավար վարչագարկը, եւ մյուս կողմը այսպես քաղքենի լիբերալ վարչագարկ մարտիկ, մտածողության մարտիկ, որոնք կփորձեն համագործակցել վարչագարկի հետ, որուն քաղապարները չեն բաժնել։ Փաստադրությունը իրենք կուտան, այսին բարեգործականի ղեկավարները իրենք կուտան իրենց տարբեր քրություններում մեջ, հուշերուն մեջ, եւ այն է թե իրենց համար քաղաքապարական դարակարծություն կարևոր չէ, այլ կարևորը այն է, թե այս հայությունը, քաղաքական հայությունը ի վերջո դեղ ունենա ուր պիտի գրնա բնագիլ եւ պիտի գրնա կոյադեվել իբրև համախումբ ապրող հայություն։ Համոզված եմ, որ քաղաքական հայության լավագույն վայրը ռազմաքաղաքական այդ 20-ական թվականներու պայմաններում մեջ խորհրդային Հայաստանն է։ Խորհրդային Հայաստանը, որ նոր դուրս գկար իր բազում դժվարություններեն, որտեղ այնտեղ էլ քաղաքտականական հարցեր, դնդեսական դակնաբ, այս բոլորը քովիչուն ունեին, 30-ական թվականներու սկիզբներն արդեն 33-34 թվական ստալինյան այդ բռնությունները գասին իրենց կակապնագետին, խորհրդային Հայաստանի ղեկավարներ, որոնք նախաբես գլխավոր գործագիստներն էին բարեգործականի հետ, իրենց հետ էր, որ բանակցությունները կդարվեին, արդեն կսկսին մեկ-մեկ ոչնչանալ, փանդարգվել կամ Սիբիրիա երթալ, կնտագարվել, եւ այս ձևով գահասնի նաեւ այն բահը, երբ արդեն 37-ին արդեն գաբերը ամբողջովին խզված են խորհրդային Հայաստանի հետ, հետագային երկրորդ համաշխարհային պատերազմի վերջերուն այս գաբերը վերստին կվերահաստատվին։